Առաջին դրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Ներքաղաքական զարգացումների մասին տաղավարում կզրուցեմ արվեստագետ Սահակ Պողոսյանի հետ։ Պարոն Պողոսյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Հավատացած եմ, որքան էլ միգուցե հաճելի չլինի հետևել իրադարձություններին, որոնք կատարվում են Երևանի կենտրոնում, նաև որոշ մարզերում, բայց որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն կարող անմասն մնալ այս իրավիճակին։ Դիմադրության շարժում է ձևավորվել եւ վերջին երկու շաբաթների ընթացքում Ազատության հրապարակում նախ նստացույց հայտարարվեց, հետո նրանք տեղափոխվեցին Ֆրանսիայի հրապարակ, Հանրապետության 4 խորհրդանշական վայրերից քայլերթով շարժվեցին դեպի Երևան։ Այսօր հավաքվում են ազգային ժողովի շենքի մոտ, մինչև այդ ազգային անվտանգության ծառայությունը եւ ոստիկանությունը հաղորդագրություններ տարածեցին եւ նշեցին, որ օպերատիվ տվյալներ ունեն, որ կարող են ցույցի մասնակիցները գրոհել ազգային ժողովի շենքը եւ հակաօրինական գործողություններ իրականացնողներին հորդորեցին, որպեսզի զերծ մնալ նման իրավիճակից, գործողություններից, որովհետև կպատժվեն օրենքի ամբողջ խստությամբ։ Հիմա ուզում եմ հասկանանք, ամեն դեպքում հետևում եք այդ իրադարձություններին, թե չէ, կա հասկացած կլինեք, բովանդակություն կա այդ ամենում, թե ոչ։ Համեցեք։ Շնորհակալություն հրավերի համար։ Բնականաբար չեմ հետևում, ինչպես դուք եք պատկերացնում հետևելու, որտեղ դրա կարիք չունեմ, ես հետևում եմ համաշխարհային, ավելի լայն կոնտեքստում, թե ինչ է կատարվում աշխարհում, որովհետև այն ինչ որ կատարվում է այսօր Երևանում կամ Հայաստանում, այդ համաշխարհային կատարվող ակտերի շարունակությունն է, հա, ինչ որ առումով դրա անդրադարձներից մեկն է, որովհետև աշխարհում բնականաբար ես չգիտեմ այդ մարդիկ, ովքեր որ հիմա շարժում են սկսել, ընդհանրապես հասկանում են կամ տեղեկացված են, թե ինչ է կատարվում աշխարհում, որովհետև աշխարհում երկու քաղաքակրթությունները արդեն իրար միջուկային հարվածով են սպառնում, եւ այդ միջուկային հարվածը անկան էլ բանի վերացական տեքստով չի էլ, այսինքն Ուկրաինայում աշխարհը բաժանվել է երկու բևեռի, Ռուսաստանի ազդեցության գոտու, այսպես ասած, հա, երկրների եւ մնացած համաշխարհային խոշոր տերությունների կոնֆլիկտը պատերազմական վիճակում է եւ կրվում են։ Բնականաբար առայժմ ՆԱՏՕ-ն չի մասնակցում այդ կրվին իր զինվոր զինվորներով, բայց նա մասնակցում է զինատեսակներով։ Ու այդ մեծ կոնֆլիկտի մի անդրադարձը, մի ճյուղը դա կատարվում է Անդրկովկասում, որովհետև Անդրկովկասը մի տարածք է, որը ակտիվորեն սահմանակցվում է ՆԱՏՕ-ի եւ ռուսական շահերի հետ, հա, ու ռուսական շահերը այստեղ բնականաբար ներառված են Հայաստանի Հանրապետության տիրույթով, դա լինի Գյումրվա ռազմաբազան կամ Ղարաբաղի այդ զինվորական կոնտինգենտը, որը որ պաշտպանում է կամ պիտի պաշտպանի Ղարաբաղի բնակության անվտանգությունը, հա։ Հիմա այդ շարժումը կարծես անմիջապես կապված է հենց Ղարաբաղյան իրադարձությունների հետ, եւ որքան էլ որ ես հասկանում եմ, դա շարժումի լոգիստիկան է, բայց շարժման ղեկավարները չեն ձևակերպում այդ շարժման հստակ պահանջները, հա, որովհետև համենայն դեպս ես չեմ լսել, քանի օր է իշխանությունները հստակ հարց են դնում, թե ձեր շարժման գաղափարական պահանջները որն են,
Հնչում են միայն մեղադրանքներ, եւ այդ մեղադրանքները հնարավոր է նաեւ ունեն իրենց հիմքերը եւ պատճառները, բայց այդ մեղադրանքները իշխանափոխություն, Նիկոլ Հերացիր եւ չգիտեմ մյուս հակա իշխանական այդ լոզունգները չունեն մի պատասխան, այսինքն եթե իշխանությունը իրենք ասում են փրկենք երկիրը, չէ, այսինքն իսկ ինչ ձևով է փրկումը, ինչ ծրագրով է փրկվում այդ երկիրը, հա, երբ որ դու գիտես, որ ինչ է կատարվում ընդհանրապես աշխարհում եւ ինչ ուժերի դեմ դու պիտի պաստորեն գործողություններ եւ նույնիսկ ռազմական գործողությունների դիմես, հա, որովհետեւ փրկել երկիրը դա դեռ չի նշանակում, որ միայն կոնֆլիկտային իրավիճակում մենք պիտի կրվենք, ասենք, ադրբեջանական զորքերի, որովհետեւ արդեն դե ֆակտո պարզ է, որ կոնֆլիկտը ունի նաեւ այլ տերեր, հա, այսինքն Ռուսաստանը ինքը այս իրավիճակում հանդես է գալիս նաև կոնֆլիկտի տեր, եւ երբ որ դու փորձում ես եղած արդեն ձևավորված վերջի պատերազմից հետո ձևավորված ստատուս քվոն փոխել, նշանակում է դու նաև պետք է պայքարես ռուսական ռազմական ներկայության դեմ, որովհետեւ ռուսները բնականաբար չեն ասում մենք պիտի ձեզ օգնենք, որ դուք պայքարեք ադրբեջանցիների դեմ, նրանք իրենց Ռուսաստանի նախագահի գլխավորությամբ նոյեմբերի 9-ին խաղաղության, ոչ թե խաղաղության, այլ պատերազմը դադարեցնելու հայտարարություն է ստորագրվել որոշակի պայմաններով, եւ այդ պայմանները խախտելու դեպքում դու նաեւ դու խախտում ես Ռուսաստանի տարածաշրջանային շահերի ստատուս քվոն։ Ես չգիտեմ, այսինքն այդ մարդիկ, երբ որ խոսում են փրկելու եւ բան, այդ խորությամբ հասկանում են, այսինքն իրենք պատրաստ են պայքարելու ռուսական ներկայության դեմ այնտեղ, թե ուղղակի իրենց պատկերացմամբ նորից պիտի գնան, ասենք, ադրբեջանցիներին քշեն, ասենք, Շուշիից, հա, որպեսզի պարզ լինի մոտավորապես ինչի մասին է խոսքը, ես ասեմ, շատ նման է 2008 թվականի ռուս-վրացական պատերազմի իրավիճակին, երբ որ Վրաստանի նախագահ Սահակաշվիլին Մոսկվայում անմիջական հարց էր տվել Վլադիմիր Պուտինին, որ իսկ հնարավոր կա, հնարավոր տարբերակ կա խուսափել ռուս-վրացական կոնֆլիկտից, Պուտինը պատասխանել էր, որ ոչ, իսկ մենք ինչ պիտի անենք հարցին, ասել է, պիտի գնաք եւ սպասեք։ Հիմա այդ պիտի գնաք եւ սպասեք իրավիճակի մեջ մենք էլ ենք հայտնվել, բայց ավելի մեծ կոնտեքստում, եթե այն ժամանակ դա ռուս-վրացական կոնֆլիկտ էր կամ ռեգիոնալ կոնֆլիկտ էր, հիմա համաշխարհային կոնֆլիկտ է, մենք վերջի վերջո պետք է հասկանանք, որ աշխարհը համակարգի փոփոխություն է տեղի ունենում, հա, այսօր աշխարհում Ռուսաստանը փորձեց փետրվարի 24-ին փոխել աշխարհի ընդունված երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ընդունված աշխարհը համակարգային ստատուս քվոն, ձևը, լոգիստիկան, այսինքն երբ որ Գրիմի անեքսիան կամ ինչպես իրանք են ասում հանրաքվեն, ինչ որ ձևով ընդունվեց Եվրոպայի եւ Արևմտյան պետությունների կողմից,
Եվ աշխարհը փորձեց կոնֆլիկտի չգնալ Ռուսաստանի հետ, դրանից հետո ռուսական իշխանությունները որոշեցին, որ արևմուտքը թուլացել է, կարելի է շարունակել. Այսինքն, մենք տեսանք, թե ինչպես սկզբից դրվեց Լուգանսկի և Դոնեցկի հանրապետությունների ընդունումը, և անմիջապես մի օր հետո ամբողջ համատարած Ուկրաինայի տարածքում սկսեց անեքսիա, այսինքն հարցը այդտեղ Լուգանսկի և Դոնեցկով չէր վերջանում, և չէին թաքցնում, որ արդեն խնդիրը ամբողջ Ուկրաինայի, և արդեն զարգացումները ցույց են տալի, որ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը արդեն խոսում է մերձ Դնեստրովյան հանրապետության, Պրիբալտյան հանրապետությունների մասին, այսինքն կար հստակ ինչ-որ պլան ռուսական կողմից, որոնք փորձում էին իրականացնել, և կա դրա դեմ արդեն 40 երկրի կոալիցիա, որին կարծես թե 3 նաև միացավ Իսրայելը, որոնք փորձում են թույլ չտան և փորձելու են թույլ չտալ այդ ամբողջ իրավիճակի ռուսական պատկերացումների զարգացումը, հա, ուրեմն իսկ այդ ռուսական պատկերացումների զարգացումը սկսել էր Անդրկովկասից Ղարաբաղյան պատերազմի վերջի պատերազմի միջոցով, ես ձեր տաղավարում դեռ մինչև պատերազմը սկսելը մի անգամ դրա մասին խոսել եմ, որ երբ որ Պուտինը ասում էր, որ եթե չեք լսում Լավրովին, կլսեք Շոյգուին, ու դրանից հետո, երբ որ ձեր կոլեգան հարցրեց, իսկ ինչ կլինի, ես ասեցի, որ ռուսական զորքը կմտնի կանեքսիայի ենթարկի Ղարաբաղը, և այդպես էլ եղավ, որից հետո նրա պլանների մեջ կմտնի ենթարկել իրեն Անդրկովկասը, Անդրկովկասի մնացած 3 հանրապետությունները արդեն Հայաստանի, Ադրբեջանի և Վրաստանի կոնֆիգուրացիայով։ Հիմա ամբողջ այդ պատկերացումները պոստսովետական տարածություն վերականգնելը, հա, որի մի մասնիկը նաև Ղարաբաղյան պատերազմ էր, հանդիպել է համաշխարհային հանրության դիմադրության, այսինքն ինչպես կլուծվի ուկրաինական կոնֆլիկտը, դրա անմիջական շարունակությունը և անմիջական ազդեցությունը մենք կունենանք Անդրկովկասում, այսինքն մեզ մոտ, իսկ այն ինչ որ կատարվում է այսօր, սպասելու փուլն է, ինչպես դուք նշեցիք, այո, այն ինչ որ կատարվում է այսօր Հայաստանում, դրա հետ կապված է գաղափարապես, բայց գործողությունների առումով ես չեմ կարծում, որ այն հանրությունը, որը հիմա փողոցներ է փակում և ինչ-որ պահանջներ է դնում, նրանք հասկանում են դրա մասին, հա? Ում է դա ձեռնտու Ռուսաստանին, արտաքին միջամտություն ասելով առաջինը նկատի ունի, այն ինչ-որ կատարվում է այսօր, այն ինչ-որ կատարվում է այսօր փողոցում, բնականաբար դա Ռուսաստանն է տեղի ձեռնտում, որովհետև ամենագլոբալ իմաստով, ասենք այսպես, երբ ուզենա կարող է երկրորդ ճակատը բացել Անդրկովկասում, հա, Ղարաբաղյան կոնֆլիկտը շահարկելով ինքը անմիջապես կարող է երկրորդ ճակատ բացել Անդրկովկասում, և ավելի փոքր լոկալ բանով հասկացողությամբ ինքը կարող է իր պատկերացումներով, և արդեն արել էր դուրս մղել Մինսկի խմբի Ղարաբաղյան կոնֆլիկտի լուծման այդ պատկերացումները դուրս մղել, այսինքն նրանք համաձայնության գալով Ալիևի հետ, հա, արդեն դուրս էին մղել իրենց պատկերացման Մինսկի խմբին, և համարում են Ղարաբաղի հարցը լուծված, այսինքն ըստ լոգիկայի շարունակությունը ինչ պիտի լիներ, Ղարաբաղը պիտի դիմեր Ռուսաստանին, Ռուսաստանի կազմի մեջ մտնելու, ինչպես որ Օսեթիան և Աբխազիան և մնացած մյուս նախադեպները, հա, ու դրանից հետո բնականաբար ոչ մեկը չեն
կասկածում, որ այդ փաստաթուղթը կստորագրվեր Ղարաբաղի Հանրապետության խորհրդարանի կողմից, և դե ֆակտո ռուսական ներկայությունը Անդրկովկասում արդեն որպես պետական ներկայություն տեղի ուներ, իսկ դրանից հետո Հայաստանը նույն ձևով տանել միութենական պետություն արդեն բնականաբար տեխնիկայի հարցեր, որովհետև այն մարդիկ, ովքեր որ փողոցում հիմա քայլում են, դա չեն էլ թաքցնում, որ իրենք դրա համար են դանում. Այսինքն այսօրվա այդ մարդկանց շարժման ամբողջ հաջողությունը կապված է Ուկրաինայում կատարվող դեպքերի հետ։ Պարոն Պողոսյան, ռուսական կողմի խանդը արդյոք պայմանավորված է Հայաստանի Հանրապետության կողմից Միացյալ Նահանգների և Եվրոպայի հետ, հա, նոր դիվանագիտական ավելի ամուր, ավելի հաստատուն ճանապարհ հարթելու մասով, որովհետև այս ընթացքում բազմաթիվ փոխայցեր են տեղի ունենում, փաստաթղթեր են ստորագրվում թե Միացյալ Նահանգների հետ, թե Եվրոպական պետությունների հետ, և օրինակ այս բողոքի գործողությունները Ռուսաստանին հենց ձեռնտու են կազմակերպել Հայաստանում, մայրաքաղաք Երևանում, որպեսզի օրինակ դեմոկրատական, հա, եվրոպային ապացույցի և իրավիճակը սրի, որպեսզի օրինակ իշխանությունները ձեռնարկեն համապատասխան միջոցառումներ անհնազանդության այս ակցիաները կանխելու համար, և եվրոպային ապացույցի, որ Հայաստանի Հանրապետության հետ երբ նոր ճանապարհ ես փորձում հարթել, տեսնում ես, ասում է դեմոկրատական ճանապարհ եմ ընտրել, բայց օրինակ ճնշում է խաղաղ ցույցերը, երթերը, անհնազանդության ակցիաները։ Գիտեք ինչ, իմ կարծիքով ես ելնում եմ որպես մարդ, որպես քաղաքացի, որը որ կարող է իր համար բարձել որոշ իրավիճակներ, ես ելնում եմ մի խնդրից, որ Ռուսաստանը ընդհանրապես մեր ռեգիոնում մեկ պայմանագրի, Թուրքմենչայի պայմանագրից հետո ոչ մի պայմանագրի լուրջ չի վերաբերվում, հա, դրանից հետո կնքված բոլոր պայմանագրերը, ուրեմն Ռուսաստանի համար կարծես ոչ մի արժեք չունեն, որովհետև ըստ այդ պայմանագրի, Թուրքմենչայի պայմանագրի, այն տարածքը, որը որ այսօր բոլորս վիճարկել ենք համարում Հայաստանի, Ադրբեջանի, Վրաստանի և մյուսների միջոցով, հա, դա Պարսկաստանի տիրապետությունից անցավ Ռուսական կայսրության տիրապետության տակ, և դրանից հետո նույնիսկ հոկտեմբերյան հեղափոխության 100 տարի առաջ տեղի ունեցած բոլոր իրադարձությունները, հա, Ռուսաստանի կողմից դիտարկվելա որպես ներքին, էլի կայսրության տարածքում եղող գործողություններ, հա, այսինքն սովետական հանրապետությունների ձևավորումը, դրանից հետո արդեն անկախ պետությունների, Հայաստանի, Վրաստանի անկախ պետականությունների ձևակերպումը եւ այլ եւ այլ, նրանք ոչ մի իրավիճակում չեն դիտարկվել որպես Ռուսաստանի տիրույթից դուրս գործողություն, հա, նրանք միշտ համարել են, որ դա ոչ թե իրենց ազդեցության գոտին, այլ ուղղակի իրենց գոտին է, այդպես վարձով տրված տարածքների նման, հա, եւ ամենահնարավոր իսկ առիթի դեպքում նրանք պատրաստում են այդ տարածությունները նորից վերցնել իրենց պետության սահմանների եւ իրենց վարչական իրավունքի տակ, հա, ու Ղարաբաղյան պատերազմը 88 թվականից սկսած, իմ կարծիքով, յուրաքանչյուր տեխնոլոգիան էր այդ իրավիճակը պահելու համար, հա, Անդրկովկասում, և շատ լավ դա օգտագործվեց, որովհետև նախ չկար քաղաքական միտք Հայաստանում, չկար քաղաքական միտք Ադրբեջանում, այդպես դասական իմաստով, հա, ու ոչ մեկ չէր կարող դա միջև վերջ հասկանալ
այդ հիբրիդային պատերազմների ձևերի, դրանք հիբրիդային պատերազմներ, երբ որ դու ներքին տարածքում ասենք թե ունես Ղարաբաղյան կոնֆլիկտ ու երկու էթնոս կռվում է, պատերազմում է մեկը մյուսի մեջ և երկուսին էլ օգնում ես դու ռազմական տեխնիկայով և տեխնոլոգիաներով և ինֆորմատիկայով, այսինքն կոսմիկական ինֆորմատիկայով, բնականաբար դու մարիոնետկայի տիկնիկային թատրոնի նման, դու մի ձեռքով վարում ես արդեն տիկնիկների ներկայացումը, նման բան էր տեղի ունենում Հայաստանում, և դա տեղի էր ունենում 33 տարի անընդհատ, ու այդ իրավիճակը Ռուսաստանը ինքը փորձեց, ինքը Ռուսաստանը գնաց փոխելու այդ իրավիճակը, այսինքն առճակատում, բաց առճակատում գնալ արևմուտքի հետ, փոխում է այդ իրավիճակը, այ հենց մենք այսօր հենց այդ առճակատման ծայրին ենք, մեջն ենք, այսինքն մենք դեռ զարգացումների մեջ ենք, մենք չգիտենք թե այդ զարգացումները ուր կտանեն, այդ զարգացումները կարող են տանել միջուկային պատերազմի, այսինքն որը ոչնչացնի ամեն ինչ, կարող են տանել նրան, որ ընդհանրապես Ռուսաստանին կարող են դուրս մղել Կովկասից, և ոչ միայն Կովկասից, այլ նրա բոլոր ազդեցությունների գոտուց, որովհետև հնարավոր այդ սանկցիաների, այդ քաղաքական բլոկադայի միջոցով հնարավոր է, որ Ռուսաստանը ինքը արդեն տարաքանդվի և որպես կայսրություն դատարի գոյություն ունենալ, և հակառակ մյուս տարբերակը, որ ասենք Ռուսաստանը, որին ես չեմ հավատում, բնականաբար, և կարող եմ ասել ինչի համար, և կարող է Ռուսաստանը այս պատերազմից հաղթող դուրս գալ, հա, իր պատկերացումներով հաղթող, այսինքն դուրս մղի Ամերիկային, Եվրոպայից, ամբողջ Եվրոպան դնի իր ազդեցության գոտու տակ, և հետո ինչ պիտի անի, այսինքն ինչ պիտի անի հարցն է առաջանում, որովհետև այդ կայսրությունում նոր միտք, ոչ միայն հիմա, նույնիսկ ցարական Ռուսաստանի ժամանակ, հա, և դրանից առաջ, և երբեք չի գեներացվել, հա, չի եղել, ինքը նոր միտքն ա ծնում պրոգրեսը, այսինքն բոլոր տեխնոլոգիական հնարավորությունները կյանքի զարգացման համար, դա ծնում են նորարարության և նոր մտքի առկայության դեպքում, այդ նոր մտքի առկայությունը ոչ մի անգամ ռուսական կայսրությունում չի եղել, դա արևմտյան սինդրոմ է, դա անգլոսաքսերի առավելությունն է մնացած աշխարհի նկատմամբ, հա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ։ Արգելյոս, համեցեք։ Ափսոս, ես կուզենայի դրա մասին հոգևորականների այդ բանի մասին ասել, որ ամբողջ խնդիրը իրականում այս ամբողջ բանի հիմքում ընկած է կաթոլիկ աշխարհի և դա մեր հայ արքելական եկեղեցու սպասավորները եւս մասնակցում են այս բողոքի ակցիաներին։ Չի, ավելի խոր բան եմ ասում, այս ամենի առանձնահատկությունն այն է, որ առաջին անգամ պաշտոնապես հայտարարում է եկեղեցին, որ հոգևոր դասը հրապարակում է։ Այս կոնֆլիկտի հիմքում խորքում ընկած է Հռոմի և բյուզանդական կայսրության կոնֆլիկտը, որը փորձում է այդ տվյալ դեպքում բյուզանդական կայսրության շահերը ներկայացնում է Ռուսաստանը, որը փորձում է ոսկե հորդայի միջոցով պայքարել Հռոմի դեմ։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, զրուցում էի արվեստագետ Սահակ Պողոսյանի հետ։